Այսօր երկուշաբթի է, մինչև հաջորդ երկուշաբթի օրը մեզի խեր խաբար չարին, պատրաստվեք, որ կարող է երկուշաբթի է, երեքշաբթի է, կնայենք, օրը մենք մեզնով կհավաքվենք, մի հատ կորոշենք, ով է մեքենաներով գալի, սա կհավաքվենք, սիրուն կելնենք, կեթանք, կեթանք ընդ կփորձենք հենա նոր քուրիկին ասեցի, պետք է սպիտակ դրոշով կեթանք, ոչ թե հանձնվելու չենք եթում, հանձնվելու չենք եթում, էլի, չենք եթում, հա, ենք եթում ենք բանակցելու, սպիտակ դրոշը բանակցելու խորհրդանիշ է, եթում ենք բանակցելու, մենք մեր վրա ենք մեր հույսը դնում, սրանցից, սաղից արդեն ես կոնկրետ, ես էլ չեմ հավատում։ Որոշում կայացնում։ Սաղն էլ չեն հավատում այստեղ։ Չէ, նեցա որ խոսքի տպավորությունը ապե, որ հավաքվում ենք, մի րոպե էլի ախպեր, էլի մի վայրկյան։ Տպավորությունն է, որ հավաքվում ենք, դու սաղին հավաքում ես, դու ասում ես ու պրծնում ես։ Չէ, ախպեր, ինքը սաղին չի հավաքում։ Սաղս հավաքվում ենք, սաղս Հենց մայրերն են իրար հետ խոսում ենք, խորհրդակցում ենք։ Մենք պահանջում ենք մեր երեխեքին։ Չգիտեմ, 7 օր ժամանակ ենք տալիս, վերջնականն է։ Ես չգիտեմ, էսի մեր մայրերի խոսքն է։ Ստեղ ոչ մի ծնող 15 տարեկան չի, որ ընկնի ինչ-որ մեկի ազդեցության տակ, էսի ազդեցության տակ ընկնելու չի, էս ինչ-որ Ուղղակի մեկը մեկի ցավը պահում է ու վերջ։ Ընդամենը պահանջ է, ազդեցություն ինչ-որ մեկի։ Հա։ Ես էդի չեմ հասկանում։ Ո՞վ պետք է ինձ համոզի, որ ես որ ինչ-որ մեկը կարանա։ Որովհետև ժողովրդի մեջ ապե տենց վատ կարծիք է էլի ստեղծվել, որ մեկը, հա, մեկը խոսքի սաղին ասում է, եկեք հելեք ստուց նստեք հտեք։ Չկա տենց բան։ Մի բան էլ, մենք մեր երեխաներն ենք ուզում։ Մենք չենք եկել այստեղ գումարի, ես իմ ինչ-որ բանի, ոչ մի բանի։ Ովքեր էլ որ մեզ թերագնահատեն, ինչ-որ լիշնի բան ասեն, թող Աստված գա վերևը, Աստված է դատողը։ Վատ կոմենտ գրողները թող վախենան Աստծո դատաստանից։ Մենք ուրիշ բան չենք ասում։ Շնորհակալ ենք ձեզանից, ապրեք։ Ամեն անգամ։